Սիրելի ունկնդիրներ, շարունակում ենք մեր շարքը համաշխարհային պատմություն դաս առարկայի շրջանակում։ Առաջիկա օպենների ընթացքում ես կանդրադառնամ միավորված ազգերի կազմակերպության ստեղծմանը, ինչպես նաև Եվրոպայում միասնականացման և ինտեգրացման գործընթացների սկսմանը։ Միավորված ազգերի կազմակերպությունը հանդիսանում է համաշխարհային քաղաքական կառույց, որի հիմքերը դրվել են դեռևս երկրորդ աշխարհամարտի ընթացքում։ Երբ 1942 թվականի հունվարին Միացյալ Նահանգների մայրաքաղաք Վաշինգտոնում կնքվեց միավորված ազգերի հռչակագիրը, ովքեր էին ստորագրել այդ հռչակագիրը, իհարկե հակաֆաշիստական բլոկում հավաքված 26 երկրները։ Միավորված ազգերի կազմակերպությունը բնույթով հակաֆաշիստական էր, սակայն երկրորդ աշխարհամարտում ֆաշիզմի դեմ տարած հաղթանակից հետո այն դարձավ համաշխարհային քաղաքական կյանքն ու միջազգային հարաբերությունները կարգավորող կառույց։ Միավորված ազգերի կազմակերպության առաջին նիստը տեղի ունեցավ Միացյալ Նահանգների Սան Ֆրանցիսկո քաղաքում, իսկ հոկտեմբերի 24-ին ընդունվեց կանոնադրությունը։ Դեռևս Յալթայի Պոզդամի խորհրդաժողովներին ֆաշիզմի դեմ ներգրաված երկրները, այսինքն խորհրդային միությունը, Մեծ Բրիտանիան և Ֆրանսիան որոշում կայացրեցին, որ միավորված ազգերի կազմակերպության հռչակագիրը ստորագրած և մինչև 1945 թվականի մարտի 1-ը պաշտոնական դիվանագիտական կապերը ֆաշիստական Գերմանիայի հետ խզած ու նրան պատերազմ հայտարարած երկրները հանդիսանալու են միավորված ազգերի կազմակերպության հիմնադիր անդամներ։ Այդ հիմնադիր անդամների թիվը 51-ն էր, եւ այդ 51 երկրների ներկայացուցիչները Միացյալ Նահանգների Սան Ֆրանցիսկո քաղաքում հրավիրեցին միավորված ազգերի կազմակերպության առաջին նիստը։ Միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությամբ միավորված ազգերի կազմակերպությունն ուներ հետևյալ կառուցվածքը։ Այն բաղկացած էր անվտանգության խորհրդից, ասամբլեայից և քարտուղարությունից։ Միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդը բաղկացած էր 5 մշտական անդամներից և 10 ոչ մշտական անդամներից, այսինքն այստեղ ներգրաված են 15 երկրներ, որոնց իրավունք էր վերապահված միջազգային իրավական վեճերի լուծման, խաղաղ կարգավորման, ինչպես նաև զինված ուժեր կիրառելու իրավունքը։ Այդ 5 մշտական անդամ երկրներն էին Ամերիկայի Միացյալ Նահանգները, Խորհրդային Միությունը, իսկ 1992 թվականից Ռուսաստանի Դաշնությունը, Ֆրանսիան, Չինաստանը և Մեծ Բրիտանիան։ Ինչպես արդեն նշեցի, անվտանգության խորհուրդը որոշումներ էր կայացնում պատերազմի, խաղաղության, զինված ուժեր կիրառելու, խաղարար գործունեություն ծավալելու և միջազգային իրավական իրավակարգին վերաբերվող հարցերի շուրջ։ Ըստ կանոնադրության, այստեղ որոշում կայացնելու համար անհրաժեշտ էր 5 հիմնական անդամների կոնսենսուսը, այսինքն որոշումները չեն կայացվելու, մինչև 5 մշտական անդամները միևնույն հարցի շուրջ չունենային համաձայնություն։ Սակայն պատմության ընթացքում եղել են դեպքեր, երբ անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից ոչ բոլորն են համաձայնություն տվել, սակայն անվտանգության խորհուրդը զինված ուժեր է կիրառել։ Նման դեպքերից առաջինը եղավ 1950-ից 53 թվականների կորեական պատերազմում, նման դեպքեր եղավ նաև 90-ական թվականներին, երբ որ ՆԱՏՕ-ի խաղապահ ուժերը զորք մտցրեցին նաև Հարավսլավիա։ ՄԱԿ-ի կառույցում երկրորդ մարմինը դա գլխավոր ասամբլեան էր, որը հրավիրվում էր տարին 1 անգամ Միացյալ Նահանգների Նյու Յորք քաղաքում։ Ինչպես արդեն նշեցի, գլխավոր ասամբլեայի առաջին նիստը տեղի է ունեցել դեռևս 1945 թվականին, եւ 45 թվականից սկսած միջև մեր օրերը ամեն տարի առնվազն տարին 1 անգամ հրավիրվել է գլխավոր ասամբլեայի նստաշրջան։ Գլխավոր ասամբլեայում ներգրաված են միավորված ազգերի կազմակերպության անդամ բոլոր երկրները, եւ այստեղ յուրաքանչյուրն ունի 1 ձայնի
իրավունք։ Ես պետք է նշեմ, որ 1992 թվականի մարտի 2-ին նորանկախ Հայաստանի Հանրապետությունը նույնպես անդամագրվել է Գլխավոր Ասամբլեային, երբ Նյու Յորքյան Մակի գրասենյակի առջև Հայաստանի Հանրապետության առաջին արտգործնախարար Ռաֆի Հովանիսյանի մասնակցությամբ բարձացվեց Հայաստանի Հանրապետության դրոշը։ Եվ միավորված ազգերի կազմակերպության 3-րդ մարմինը դա քարտուղարությունն է, որը գլխավորում է միավորված ազգերի կազմակերպության քարտուղարը։ Քարտուղարը ընտրվում է 5 տարի ժամկետով գլխավոր ասամբլեայի կողմից։ Միավորված ազգերի կազմակերպության առաջին քարտուղարը դարձել մեծ Բրիտանիայի ներկայացուցիչ Գլեդվին Ջեբը, սակայն նա 90-նան զառամյալ ծերունի էր եւ մի քանի ամիս անց նրան փոխարինեց արդեն Նորվեգիայի ներկայացուցիչ Տրյուգվե Լին։ Սիրելի երեխաներ, իդեպ շատ հետաքրքրական սկզբունքով է ձևավորվում նաեւ ոչ միայն քարտուղարությունը, այլ նաեւ գլխավոր քարտուղարը։ Միավորված ազգերի կազմակերպության շրջանակում կան տարածաշրջանային կոմիտեներ, որոնք են ասիական, լատինամերիկյան, արևելաեվրոպական, աֆրիկյան եւ արևմտաեվրոպական։ Եվ յուրաքանչյուր ժամանակահատվածը 1 ամեն տարածաշրջանային խմբից է ընտրվում միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարը։ Ներկայումս ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնը զբաղեցնում է արևմտյան Եվրոպայի ներկայացուցիչ Պորտուգալիայի նախկին վարչապետ Անտոնիո Գուտիերեշը։ Պետք է նշենք, որ միավորված ազգերի կազմակերպության քարտուղարությունը անդամ երկրներում ունի նաև դիվանագիտական ներկայացուցչություններ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ պաշտոնը այժմ զբաղեցնում է ամերիկացի դիվանագետ Շոմբի Շարփը։ Միավորված ազգերի կազմակերպությունը սկսված ինտեգրացիոն գործընթացների արդյունք էր եւ իր վրա կրում էր Սառը պատերազմյան ժամանակահատվածի կնինքը, սակայն Սառը պատերազմյան տրամաբանության ավարտից հետո էլ միավորված ազգերի կազմակերպությունը շարունակում է միջազգային հարաբերությունների կարգավորման հիմնական հարթակը մնալ։ Եվ այստեղ տեղի չունեցավ նախկինի տրամաբանությունը, երբ Վերսալ-Վաշինգտոնյան համակարգի շրջանակում ձևավորված ՄԱԿ-ի նախատիպ ազգերի լիգան իր տեղը զիջեց միավորված ազգերի կազմակերպությանը։ Եվ շատ հաճախ միավորված ազգերի կազմակերպության գոյությունը հիմք է տալիս որոշ քաղաքական վերլուծաբանների պնդելու, որ դեռևս հետ Սառը պատերազմյան ժամանակահատվածում կիրառվում են Սառը պատերազմյան կարգավորիչ գործիքները։ Սիրելի երեխաներ, թույլ տվեք այսքանով ավարտել ՄԱԿ-ի կառուցվածքի ներկայացումը եւ ՄԱԿ-ի դերակատարությունը համաշխարհային գործընթացներում և սահուն անցում կատարել եվրոպական ինտեգրացիոն գործընթացներին։ Երկրորդ աշխարհամարտից հետո աշխարհում ձևավորվեցին տարածաշրջանային և համաշխարային կառույցներ։ Դիցուք միավորված ազգերի կազմակերպությունը նմանատիպ համաշխարային կառույց էր։ Պետք է նշել, որ անգամ միջև երկրորդ աշխարհամարտը աշխարհում փորձ էր կատարվում նմանատիպ համաշխարային կառույցների ստեղծման եւ դրա օրինակները մի քանիսն էին, օրինակ ազգերի լիգան, միջազգային օլիմպիական կոմիտեն, տարբեր սպորտաձևերի միջազգային կառույցները։ Երկրորդ աշխարհամարտից հետո ինտեգրացիոն գործընթացների հրամայականը ստիպեց, որպիսի ստեղծվեն վերազգային, վերպետական կառույցներ, որոնցից էին կրկին միավորված ազգերի կազմակերպությունը, համաշխարհային բանկը, Եվրոմիությունը, միջազգային արժութային հիմնադրամը, ՅՈՒՆԵՍԿՕ-ն եւ այլն։ Այժմ առաջիկա մի քանի րոպեների ընթացքում ես ձեզ կներկայացնեմ Եվրոմիության ստեղծման նախապատմությունը իր ողջ պատմական անդրադարձով։ Մենք գիտենք, որ Սառը պատերազմյան գործընթացներում Եվրոպան դարձել էր Միացյալ Նահանգների եւ Խորհրդային Միության կցորդը, եւ եվրոպական քաղաքական շրջանակներին
առանձնապես դուր չէր գալիս Եվրոպայի նման կարգավիճակը, որովհետև Եվրոպան միշտ եղել է աշխարհի կենտրոնը եւ ինքն է թելադրող եղել, այլ ոչ թե ենթարկվել է այլոց թելադրանքին։ Եվ հատկապես արևելյան Եվրոպայում սկիզբ առած այսպես կոմունիզմի ուրվականի անընդհատ տարածումը ստիպեց արևմտյան շրջանակներին որոշակի քայլեր ձեռնարկել Եվրոպայի միասնականացման եւ պան-եվրոպական կամ համաեվրոպական գաղափարը կյանքի կոչելու համար։ Դեռևս հեռավոր 1951 թվականին 6 երկրներ ստորագրեցին ածխի եւ պողպատի եվրոպական միավորման մասին համաձայնագիրը։ Սա տնտեսական ուղղվածություն ունեցող մի փաստաթուղթ էր, որի շրջանակում եվրոպական այս երկրները պայմանավորվում էին միմյանց միջև տնտեսական հարաբերություններում որոշակի հարկային եւ մաքսային պարզեցված քաղաքականություն վարել։ Դրա հաջորդ կանգառը արդեն 1957 թվականն էր, երբ որ եվրոպական 6 երկրներ արդեն ստեղծեցին եվրոպական տնտեսական համագործակցությունը։ Այդ 6 երկրներն էին Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը, Նիդերլանդները, Բելգիան, Ֆրանսիան, Իտալիան եւ Լյուքսեմբուրգը։ Իդեպ պետք է նշել, որ 1960-ական թվականներին եվրոպական կառույցները ստեղծեցին նաև եվրոպական էներգետիկ միասնական համակարգ, որը կոչվում էր Եվրոատոմ։ Այսինքն, Եվրոպա աշխարհամասում ստեղծվել էր 3 քաղաքական եւ տնտեսական կառույցներ, որոնք առաջ էին տանում Եվրոպայի միասնականացման գաղափարը։ Իդեպ պետք է մատնանշել, որ այդ գաղափարի առաջամարտիկներ էին հանդիսանում նաև եվրոպական տնտեսական կառույցները, որոնք իրենց բիզնեսի եկամուտների ստացման դյուրացման, այսպես գաղափարախոսությունն էին առաջ տանում եւ որոնց խանգարում են Եվրոպայի ներսում առկա սահմանները։ 1970-ական թվականներին արդեն այս 6 երկրներին միացան մի շարք այլ եվրոպական երկրներ, որոնցից էին Մեծ Բրիտանիան, Իսպանիան, Պորտուգալիան, Հունաստանը եւ Իռլանդիան։ Այս երկրների միավորմամբ կարծես թե արևմտա եվրոպական ճամբարը գրեթե ամբողջական տեսք ստացավ եւ կայացվեց քաղաքական որոշում, որ միացյալ Եվրոպայի սրտում, Բրյուսելում այս 3 կառույցները, որոնց թվում էին ԱՊ-ԵՄ, այսինքն ածխի եւ պողպատի եվրոպական միությունը, եվրոպական տնտեսական համագործակցությունը եւ Եվրոատոմը, կմիավորվեն եւ կստեղծեն եվրոպական համագործակցությունը։ Եվ պետք է նշել, որ այդ եվրոպական համագործակցության շտաբ բնակարանը ձևավորվեց Բելգիայի թագավորության մայրաքաղաք Բրյուսելում։ Արդեն 1970-ական թվականներին ստեղծվեց Եվրոխորհրդարանը, այսինքն միասնական պարլամենտը, եւ եվրոպական երկրները ի թիվս իրենց խորհրդարանների ձևավորմանը ուղիղ ընտրություններով ձևավորում էին նաեւ Եվրոխորհրդարան։ Իդեպ պետք է նշել, այդ Եվրոխորհրդարանի քաղաքական դերն ու ազդեցությունը հետագա եվրոպական ինտեգրացիոն գործընթացներում։ Ես նաև պարտավոր եմ նշել, որ հենց այս նույն Եվրոխորհրդարանը 1987 թվականին հատուկ բանաձև ընդունեց, որով դատապարտվեց հայոց ցեղասպանությունը։ Այժմ Եվրոխորհրդարանը իր գործունեությունը շարունակում է, ձևավորվել են ընդհանուր կուսակցությունների միավորումներ, որոնցից ամենամեծը Եվրոպական ժողովրդական կուսակցությունն է, որը շարունակում է իր այսպես դոմինանտ դերակատարումը պահպանել եվրոպական քաղաքական թատերաբեմում։ Պետք է նշել, որ Հայաստանի Հանրապետությունն ունի նաև իր դիտորդ անդամները, անդամ կուսակցությունները եվրոպական ժողովրդական կուսակցությունների շրջանակում, եւ դրանք են հանդիսանում ժառանգություն կուսակցությունը եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Համաեվրոպական գաղափարի առաջընթացը 1990-ական թվականներին թևակոխեց նոր փուլ։ Ի վերջո սառը պատերազմն արդեն ավարտվել էր, խորհրդային միությունը փլուզվել էր, մարտահրավերներն էին փոխվել եւ ի վերջո աշխարհն էր արդեն զարգացել եւ Եվրոպային խանգարում էին ներքին ընդհանուր սահմանները եւ եվրոպական քաղաքական օրակարգը որոշող քաղաքական առաջնորդները 1992 թվականին Հոլանդիայի Մաստրիխտ քաղաքում
կնքեցին համաձայնագիր, որի արդյունք, որի շրջանակում Եվրոպական համագործակցության երկրների միջև ձևավորվեց ընդհանուր մեկ միասնական քաղաքական համակարգի կամ մեկ միասնական տարածք ստեղծելու առաջնահերթությունը։ Եվ այդպես 1993 թվականին հրճակվեց Եվրոպական միությունը։ Ինչպես տեսանք, Եվրոպական միության ստեղծումը ուներ իր նախապատմությունը եւ բուն պատմական գործընթացները սկսվեցին 1992 թվականից։ Աստիճանաբար Եվրոպական միության անդամ երկրների թիվը մեծացավ, 2018 մինչեւ 2018 թվականը 27 երկիր էր, սակայն մեզ Բրիտանիայում սկսված Brexit-ից հետո Եվրոպական միության երկրների թիվը դարձավ 26 եւ մենք տեսանք, թե ինչպես 6-ը վերածվեց 27-ի, իսկ միգուցե նաեւ 26-ի։ Եվրոպական միության շրջանակում կնքվեցին մի շարք համաձայնագրեր, որոնք էապես կանխորոշեցին Եվրոպայի ընթացքը։ 1995 թվականին Եվրոպական միության 9 անդամ երկրներ կնքեցին Շենգենյան համաձայնագիրը, որով այդ 9 երկրների միջև վերացան պետական սահմանները եւ քաղաքական, տնտեսական, այսպես մրցակցության ընդհանուր դաշտ ստեղծվեց։ Հետագայում Շենգենյան գոտուն ավելացան նաեւ Եվրոմիության անդամ այլ երկրները, բացի Մեծ Բրիտանիայից։ 2002 թվականին միասնական արժութային միավոր ստեղծվեց Եվրոպայի տարածքում եւ դա եվրոն էր։ Գերմանացինները, ֆրանսիացինները, իտալացինները հրաժարվեցին իրենց ազգային դրամական միավորներից եւ ստեղծվեց մեկ միասնական եվրո, որը հաջողությամբ շրջանառվում է ողջ Եվրոպայի տարածքով։ Եվրոպական ինտեգրացիոն գործընթացները ունեին 3 առանցքային հիմնասյուներ. ընդհանուր արտաքին քաղաքականություն, աջակցություն ներքին իրավական հարցերում եւ ֆինանսատնտեսական ընդհանուր տարածքի ստեղծում։ Պետք է փաստել, որ մեր օրերում 2020 թվականին Եվրոպական քաղաքական շրջանակները իրենց առջև դրված հիմնական խնդիրը ստեղծել են եւ համաեվրոպական կամ պանեվրոպական գաղափարախոսությունը իր առարկայական տեսքն է ստացել Եվրոմիության ձևով։ Սիրելի երեխաներ, Եվրոպական միության քաղաքական դերակատարումը համաշխարհային քաղաքական գործընթացներին օրեցօր էլ ավելի է մեծանում եւ հատկապես մեր հայաստանյան տարածքում Եվրոմիության աստիճանական դերակատարման մեծացմամբ Հայաստանը ընդանում է ժողովրդավարության զարգացման կարևորագույն ուղով։ Սիրելի երեխաներ, համավարակի այս դժվարին օրերին հույս եմ հայտնում, որ դուք իրացնում եք ձեր կրթություն ստանալու կարևոր իրավունքը եւ ուրախ եմ այս հարթակի համար, որ ես կարողացա իմ գիտելիքների եւ կարողությունների ու հմտությունների մի մասը ձեզ փոխանցել։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, սիրելի դպրոցականներ։ Այս հաղորդման ժամանակ մենք կփորձենք ամփոփել մեր գիտելիքները ջերմաքանակ, տեսակարար ջերմրակություն թեմաներից։ Ինչ բանա ջերմաքանակ, ինչպես նա ներմուծենք, ինչպես է ներմուծվել այդ գաղափարը։ Շատ ծանոթ, բոլորիս համար ծանոթ այդ գաղափարը, որ մենք անվանում ենք ջերմաքանակ։ Դուք գիտեք, որ թե քիմիայի դասընթացից, թե ֆիզիկայի, որ բոլոր նյութերը բաղկացած են նվազագույն մասնիկներից, ատոմներից կամ մոլեկուլներից, դա առաջին դրույթն է, երկրորդ դրույթն ասում է, բոլոր մոլեկուլները կատարում են քաոսային կամ ջերմային շարժում։ Այստեղ իսկույն դուք պետք է հասկանաք, որ եթե մոլեկուլան շարժվում է, այն էլ անընդ մեջ, այն էլ ջերմային, այն էլ քաոսային, ապա պարզ է, որ ամեն մի մոլեկուլա օժտված է կինետիկ էներգիայով։ Երկրորդ դրույթը ասում է, մոլեկուլների կամ ատոմների միջև գոյություն են էլեկտրամագնիսական բնույթի փոխազդեցության ուժեր։ Իսկույն պետք է հասկանանք, որ մոլեկուլը, ամեն մի մոլեկուլա կամ մոլեկուլների խումբը օժտված է նաև պոտենցիալ էներգիայով, որտեղ պոտենցիալ էներգիան դա մասնիկների կամ մարմինների փոխազդեցությամբ պայմանավորված պոտենցիալ էներգիան է դա։ Այսպիսով ամեն մի ատոմ, ամեն մի մոլեկուլա օժտված է և կինետիկ, և պոտենցիալ էներգիանով։ Ընդ որում այդ էներգիաները միշտ կան, որտեղ մոլեկուլների շարժումը միշտ է։ Մասնավորապես շատ հետաքրքիր է,
մոլեկուլների ջերմային շարժման այսպես կոչված միջին կինետիկ էներգիան։ Բանից պարզվում է, որ այն կախված է միայն ջերմաստիճանից։ Մոլեկուլների ջերմային շարժման միջին կինետիկ էներգիան մոլեկուլի զանգվածից կախված չի։ Մասնարարապես մի ատոմ իդեալական գազի համար նաեւ ինչ տարօրինակ բանաձև է, այս հանճարեղ բանաձևը։ 3/3 կատ է, այսինքն կախված է միայն ջերմաստիճանից, զանգվածից կախված չի։ Այսպիսով, ամեն մի մոլեկուլի հարստությունը, այսպես ասենք, դա նրա լրիվ էներգիան է, լրիվ էներգիան կլինի եկինետիկ գումարած և պոտենցիալ, և ամբողջ մարմնի հարստությունը կլինի բոլոր մոլեկուլների կինետիկ էներգիաների և բոլոր մոլեկուլների պոտենցիալ էներգիաների գումարին։ Այդ էներգիան տվել են հատուկ անուն, շատ կարևոր ֆիզիկամետրությունը, կոչվում է ներքին էներգիա։ Ուրեմն այսպիսով ներքին էներգիան բոլոր մոլեկուլների ջերմային շարժման կինետիկ էներգիաների և փոխազդեցության պայմանավորված պոտենցիալ էներգիաների գումարն է։ Այսինքն ցանկացած մարմնի մեջ, ցանկացած բաժակում լցված հեղուկի մեջ ներքին էներգիան այդ բոլորի գումարն է։ Հիմա ինչպես կարելի է փոխել ներքին էներգիան։ Եթե եք դուք անցել, ներքին էներգիա փոխման երկու եղանակ կա։ Կարելի է կատարել աշխատանք և կարելի է հաղորդել ջերմություն։ Այ հենց այսօր մենք խոսել ենք այդ մասին։ Դիցուք տաք մարմինը հպել ենք սառը մարմնին։ Ինչ տեղի կունենա։ Առօրյա կյանքում շատ լավ գիտենք, որ տաք մարմինը սկսում է հովանալ, սառը մարմինը սկսում է տաքանալ և պրոցեսը ավարտում է այն պահին, երբ որ համակարգի բոլոր կետերում ջերմաստիճանները հավասարվում են։ Այդ վիճակը կոչվում է ջերմային հավասարակշռության վիճակ։ Ինչ է տեղի ունում միջով ջերմային հավասարակշռության վիճակ անցնելը։ Պարզ է, որ ներքին էներգիայի մի մասը տաք մարմնից տեղափոխվում է դեպի սառը մարմինը, և այդ բաժինը, այդ ինչքան որ տեղափոխվել է, հենց մենք անվանում ենք ջերմաքանակ։ Այսինքն ջերմաքանակը ջերմափոխանակման ժամանակ ներքին էներգիայի փոփոխությունն է։ Գրում են այսպես. Քյուն հավասար է դելտա ու։ Պարզ է, որ ջերմաքանակը, ինչպես և ներքին էներգիան, չափում է ջոուլներով։ Հիմա մեզ հետաքրում հետևյալ հարցը. Արդյոք մարմինները տաքացնելու համար ինչքան ջերմություն պետք է ծախսել, և ամենակարևորը, բոլոր մարմինները արդյոք միատեսակ են ջերմություն ընդունում, թե չէ։ Օրինակ, մեզ հետաքրում է, եթե ուզում ենք մի կիլոգրամ ջուրը տաքացնել 1 աստիճանով, և ուզում ենք մի կիլոգրամ պղինձը տաքացնել 1 աստիճանով, արդյոք նույն քանակ պետք է նրանց հաղորդենք, նույն էներգիան պետք է հաղորդենք, թե տարբեր։ Շատ զարմանալի է, որ խիստ տարբեր, խիստ տարբեր։ Ունենք 1 կիլոգրամ ջուր և 1 կիլոգրամ պղինձ, ունենք նույն ստարտային վիճակը, այսինքն երկուսն էլ ենթադրենք 20 աստիճանը, ուզում ենք դարձնենք 21 աստիճան։ Պատկերացրեք, որ ջուրը կպահանջի 4200 ջոուլ էներգիա, իսկ պղինձը ընդամենը 400։ Այստեղից այդ բառը, ուրեմն նշանակում է նրա տարողությունը, ջրի տարողությունը, և դա բարեբախտարը հենց մենք դրանով ենք պարտական մեր կյանքով, որ ջրի տարողությունը, որը հետո կանվանենք հիմա մենք ջերմ ունակություն, շատ մեծ է։ Այսինքն նա որպեսզի տաքանա, շատ մեծ էներգիա է վերցնելու, և սարելու ժամանակ շատ երկար ժամանակ դեռ այդ էներգիան պետք է տա։ Դրա համար գիտնականները մտցրեցին մի նոր հետաքրքիր գաղափար, որ բնութագրեն տարբեր նյութերի այդ ջերմային հատկությունը, դա կոչվեց տեսակարար ջերմունակություն։ Այսինքն պղնձի տեսակարար ջերմունակությունը այլ է, օրինակ 400 է, ջրին այլ է, օրինակ 4200։ Ինչից է կախված այն ջերմաքանակը, որ մենք պետք է հաղորդենք մարմինը տաքացնելու համար։ Պարզ է, որ կախված է մարմնի զանգվածից, ինչքան զանգվածը մեծ է, ինչքան թեման ջուրը շատ է, այնքան շատ պետք է էներգիան վերցնի։ Այսինքն քյուն համատական է M-ին, ակնհայտ է սա։ Պարզ է, որ ինչքան շատ է ջերմաստիճանների տարբերությունը, այնքան շատ էներգիա կհոսի տաքից դեպի սառը, այսինքն քյուն համատական է դելտա T-ին։ Դելտա T կոչվում է T2 - T1 տարբերություն, կամ ասում են գրադիենտ։ Էլ ինչից է կախված։ Դե պարզ է, կախված է արդեն ինչ ես տաքացնում, ջուր թե պղինձ, թե սնդիկ։ Եվ ի վերջո մենք եկանք մի գեղեցիկ բանաձևի, որը շատ կարևոր է ֆիզիկայի
դասավան դասընթացում եւ ամբողջ գիտությունում որ ջերմականակը կարելի է հաշվել այս բանաձևով որտեղից է ստացանք մենք ստացանք տեսակարար ջերմնակության սահմանումից տեսակարար ջերմնակությունը ցեն փոքր ցեն նյութի հիմնական ջերմային բնութագիրն է եւ ցույց է տալիս թե ինչքան ջերմականակ է անհրաժեշտ որպեսզի տվյալ նյութի 1 կիլոգրամ զանգվածը տակացնենք 1 աստիճանով Սա աղյուսակում բոլոր նյութերի գիտնականները վաղուց արդեն հայտնաբերել են։ Օրինակ ջրի համար սա 4200 է։ Ասենք բանձի համար 400 է։ Միավորը դժվար չէ հասկանալ, վերևում կլինի ջոուլ, ներքևում կլինի կիլոգրամ, ու գրենք այսպես աստիճան կամ գրում են 0 աստիճան ցելսիուս։ Քանի որ ցեն հայտնի է, ապա այս բանաձևը արդեն մեզ հնարություն է տալիս հաշվել այն ջերմականակը, որը պետք է որը տալիս է տաք մարմինը կամ վերցնում է սառը մարմինը ջերմափոխանակման ժամանակ ջերմափոխանակման ժամանակի բանաձևն է CM դելտա T։ Պարզ է որ եթե այլ կորուստներ չկան, ասինքն տաք մարմինը տալիս է միայն սառը մարմին ջերմականակ, ապա ինչքան տաք մարմինը տվել է, այնքան սառը կվերցնի, դա էներգիայի պապանորեկն է, շատ հասարակ է եւ ակնհայտ է որ Q1-ը հավասար է ինչ Q2-ին։ Այսինքն մենք հասկացանք որ երկու մարմինների ջերմափոխանակման ժամանակ, նո ասենք, տաք ջուրը խառնել ենք ջրի հետ։ Տաք ջրի ներքին էներգիան կնվազի, ճիշտ այդքանով էլ կավելանա սառը ջրի ներքին էներգիան։ Այսինքն, տված ջերմականակը, տաք ջրի տված ջերմականակը հավասար է սառը ջրի վերցրած ջերմականակին։ Դա հասարակ էներգիայի պահպանման օրենքն է։ Եվ բազմաթիվ խնդիրներ ջերմափոխանակման ժամանակ Եթե չկան սովորաբար դրանք հեշտ խնդիրներ են, եթե չկան փուլային փոխանցումներ, ագրեգատային վիճակի փոխություն։ Բերվում է գծային հավասարումների, որը շատ հեշտ է լուծելը։ Նաստարապես դարձենք ամենատարածված դեպքերը, սկսենք ամենապարզից, հետո աստիճանաբար բարձրացնենք։ Ամենապարզը սա է, որ բոլորս էլ կարող ենք արագ կռահել։ Նույն զանգվածով տաք ջուրը խառնել ենք նույն զանգվածով սառը ջրի հետ։ Որոշել տեղ խառնուրդը։ Դժվար չէ այդտեղ հասկանալ, որ տեղառուտը կլի դրանց միջին թվաբանականը։ Շատ ավելի հետաքրքիր է, երբ որ վերցրել ենք տարբեր զանգվածով տաք եւ սառը ջրեր եւ որոշենք տեղառուտը։ Այստեղ արդեն պետք է գրենք բանաձևը։ Ես խորհուրդ եմ տալիս միշտ երեխաներին, որ ձախ մասում գրեն տվածները, աջ մասում վերցրածները։ Տվյալ դեպքում Q տվածը այս խնդիրն ենք նայում։ Q տվածը հավասար է CM1 որպեսզի նշանի հարց չլուծվի, որտեղ քյուն կարող էլի դրական եւ բացական։ Եթե ջերմությունը տալիս ես, ապա քյուն բացական։ Եթե ով վերցնում է, դա այդ քյուն վերցնում են դրական։ Ես վերցնում եմ այսպես։ Տաք ջուրը եղել է T1 աստիճան, դարձել է T400։ Սա Q տվածն է։ Q վերցրածը հավասար է նույն ցենը, որտեղ նույն հեղուկն է, M2 նա եղել է T2 ջերմաստիճանի սառը ջուր, դարձել է T400։ Դիտի վերցնենք սկզնական այդ նյութի սկզնականը եւ այդ նյութի վերջնականը։ Այսինքն մենք կգրենք արդեն դժվար չի կռահել T400 - T1, որպեսզի դրական լինի եւ Q1-ը եւ Q2-ը։ Եւ արդեն ակնհայտ է որ Q1-ը Q տված հավասար է Q վերցրածին, եթե տեղադրենք 20-անք CM1 T1 - T400 հավասար է CM2 T400 - T1 T2-ն ներողություն, այստեղ պետք է գրենք T2-ը։ Այս հավասարումը արդեն շատ հասարակ գծային հավասարում է, կրճատելով ցերը, բացելով փակցերը եւ խմբավորելով կստանանք այս սիրուն պատասխանը։ Տեսնեք ինչ սիմետրիկ պատասխան է։ M1 T1 գումարած M2 T2 բաժանած M1 + M2։ Սա երկրորդ բարդության վարժությունն է, այսպես ասենք, դրանք դեռ խնդիրներ չեն։ Արդեն խտիները լինում են, երբ որ արդեն մենք ունենք տարբեր նյութեր։ Իմիջալուց հենց այս եղանակով են նյութերի ցեն որոշում։ Ասենք քարին, քարի կտորի ցեն ուզում ենք որոշենք։ Քարը գցում են երման ջրի մեջ, որպեսզի նրա ջերմաստիճանը դառնա 100։ Այնուհետև նա խառնում են բաժակի սառը ջրի մեջ, չափում են տեղառնուրդը եւ այդպեսով որոշում են ցեն։ Շատ հետաքրքիր փորձ է դա եւ շատ սիրուն ստացում է։ Եվ ստացում է բավականին ճիշտ տվյալներ։ Այդ խնդիրը հետեւյալն է։ Ունենք սառը ջուր M2 զանգվածով T2 ջերմաստիճանի, ունենք
Ասենք երկաթի կտոր, քարի կտոր, ինչ ուզում եք, պիտ մարմին թող լինի, տեմեք ջերմաստիճանը եւ մեկ զանգվածի։ Սա նշանակենք C ջուրը C2, սա նշանակենք C1։ Միջալոց այդտեղ հետաքրիր է, որ երեխաները նայելով այս բանաձևին կռահում են, որ պատասխանը այսպես կլինի։ Այսպես ասած պայմանական օշտված երեխաները իսկույն ասում են, պատասխանը այսպես է, թե չէ։ Այո, պատասխանը այսպես է։ Տարբերում եսանից, որ այդտեղ C-ը են ավելացել։ Շատ հեշտ կարելի է դա ստանալ։ Պարզ է, որ այս դեպքում տակացրած երկաթը կամ պիտ մարմինը տալիս է Q տվածը հավասար է C1, M1, ինքը եղել է T1 աստիճանի, իջել է T խառնուրդի։ Ինչ պիտի գրենք։ Գրենք T1-ից հանած T խառնուրդ, որովհետև նշանի հարցեր չլինեն։ Մի պլյուս մինուսի նշան չլինի հարց։ Q վերցրածը, ես հեշտացրած տարբերակն եմ ասում։ Q վերցրածը դա ծառ ջուրն է վերցրել, C2, M2, ջուրը եղել է T2, դարձել է T խառնուրդ։ Ինչ պիտի գրենք։ Պիտի գրենք T խառնուրդից հանած T2-ը, որպեսզի այս մեծուն նորից դրական լինի։ Ակնհայտ է, որ Q1-ը հավասար է ինչին։ Q2-ին։ Սա երկրորդ պարզ խնդիրն է, երբ որ տարբեր մարմիններ։ Եթե հավասարեցնենք, կստանանք շատ հասարակ գծային հավասարում, T-minus T խառնուրդը հավասար է C2 M2 T խառնուրդ minus T2, ստացանք գծային հավասարում, փակելով, բացելով, փակեցերը բացելով եւ կատարելով հասարակ խմբավորում, կստանանք այս գեղեցիկ պատասխանը, որ T խառնուրդը հավասար է C1 M1 T1 գումարած C2 M2 T2 բաժնած C1 M1 գումարած C2 M2-ի։ Իհարկե այս խնդիրները համատաբար հեշտ են, մատչելի են, մի քիչ բարդացնելու համար սովորաբար գնում են նաև օգտվում, գնում են նաև մեխանիկայի դռները ծեծում, ոնց որ ասում են, այնպիսի խնդիրներ, որ մի քիչ մեխանիկական երևույթներ պետք է նկարագրել։ Դիտարկենք մի խնդիր, որտեղ բացի ջերմային հաշվեկշի հավասարումից պետք է մի քիչ օգտագործենք մեր գիտելիքները մեխանիկայից։ Միջև պրունգը լցված ջրի մեջ, սառը ջրի մեջ, գրենք սա M2, գրենք T2, միջև պրունգը լցված է անոթը, գցում են պին մարմին, ասենք երկաթ, T1, M1, որի իհարկե նաև խտությունը գիտենք, ջրի խտությունն էլ տված է, R2, գրենք R1, գցում են այ ջրի մեջ, պարզ է, որ ջրի մի մասը թափվում է։ Այստեղ արդեն բալանսը գրելու համար պետք է մի քիչ զգուշ լինել։ Իրոք, երբ որ դուք գցում եք երկաթի կտորը ջրի մեջ, ջրի մի մասը թափվում է եւ արդեն Q վերցրածը, արդեն հավասար չի C2 M2 T խառնուրդից հանած T2։ Ինչու՞, քանի որ մի մասը նրա թափվել է։ Ուրեմն պիտի գրենք մի ուրիշ բանաձև։ Ճիշտ բանաձևը սա է. Q վերցրածը հավասար է C2 M M2-ից հանած ինչ որ M շտրիխ, որը թափվել է, նոր T խառնուրդից հանած T2։ Այս նրբությունը շատ կարևոր է այս տիպի խնդիրներ։ Խնդրի լուծումը թողում եմ ձեզ, այն առանձնապես արդեն դժվար չի։ Մնում է գտնել M շտրիխը, իսկ M շտրիխը շատ հեշտ է լուծել։ M շտրիխը հավասար է ջրի խտությունը բազմապատկած քարի ծավալով, քարի ծավալը կլինի M1-ը բաժանած ռո քար։ Այս խնդրի մեջ այս են դժվարությունը։ Այսքանը մենք հասցրեցինք այս փոքր ժամանակահատվածում, ստեսություն ձեզ։ Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, սիրելի 10-րդ դասարանցիներ, այսօրվա մեր դասի թեման է հիդրոլիզ։ Սիրելի երեխաներ, սա մի թեմա է, որը շատ կիրառական է, եւ մարդու օրգանիզմում հանդիպելիս եւ շրջակա միջավայրում։ Հիդրոլիզ, հիդրոլիզի ռեակցիաներ կոչում են այն ռեակցիաները, որի ընթացքում քիմիական բազմապիսի նյութեր փոխազդում են ջրի հետ, կատարում են փոխանակային ռեակցիաներ, որի արդյունքում առաջանում են նոր նյութեր։ Այդպիսի ռեակցիաները ընդհանրապես հիդրոլիզի ռեակցիաներ են, բայց առանձնապես կարևոր է, որ մենք այսօր ուսումնասիրենք աղերի հիդրոլիզ։ Աղերի հիդրոլիզը, դրանք այնպիսի քիմիական հիդրոլիզի ռեակցիաներ, այնպիսի քիմիական ռեակցիաներ են, որի ընթացքում տեղի է ունենում փոխանակային ռեակցիա
աղի եւ ջրի իոնների միջև, ընդ որում արդյունքում գոյանում է որևէ թույլ էլեկտրոլիտ։ Այդ տեսանկյունից մենք այսօր ուսումնասիրելու ենք եւ քննարկելու ենք 4 տեսակի աղեր. Հիդրոլիզ, հիդրոլիզ նշանակում է ջրով ճեղքում քայքայում։ Հիդրո ջուր, լիզիս քայքայում բառից է այս բառը ստեղծվել։ Հիդրոլիզի ենթարկվում են հետևյալ տիպի աղերը։ Այն աղերը, որոնք կազմված են ուժեղ հիմքից և թույլ թթվից, նրանք հիդրոլիզի չեն ենթարկում։ Կարելի է ասել, որ իոնափոխանակային ռեակցիայի ընթացքում այդ աղից առաջացած կատիոնները և անիոնները, չսիրելով ջրի դիսոցումից գոյացած H+ և OH- իոններին, նրանք ազատ տեղաշարժվում են, թափարում են լուծույթում և երբեք ու երբեք նոր թույլ էլեկտրոլիտ չեն առաջացնում։ Այսպիսով, աղեր, որոնք առաջացել են ուժեղ հիմքից և թույլ թթվից, նատրիումի քլորիդը հենց այդ տիպի աղի օրինակ է։ Նա առաջացել է ուժեղ հիմք, ուժեղ էլեկտրոլիտ նատրիումի հիդրոքսիդից և H+ չեզոքացման արդյունքից։ Դիսոցման արդյունքում մենք ունենում ենք նատրիումի դրական կատիոններ և քլորի բացասական անիոններ։ Ջուրը նույնպես դիսոցվում է իոնների, ջրացնի դրական կատիոններ և OH բացասական անիոններ։ Այստեղ կերակրի աղի դիսոցումից գոյացած նատրիում պլյուս և քլոր մինուս իոնները ոչ մի հակում չունեն թույլ էլեկտրոլիտ առաջացնելու H+ և OH- իոնների հետ։ Հետևաբար կարող ենք ասել, որ նատրիումի քլորիդը հիդրոլիզի չի ենթարկում, միջավայրը չեզոք է, ջրացնական ցուցիչը այս միջավայրում հավասար է 7, H+ իոնների կոնցենտրացիան հավասար է OH- իոնների կոնցենտրացիային։ Թթվահիմնային հայտանյութերի փորձարկման ժամանակ մենք կնկատենք միջավայրի չեզոքություն։ Երկրորդ դեպք, աղեր, որոնք առաջանում են ուժեղ հիմքից, թույլ թթվից, օրինակ մենք կարող ենք բերել լվացքի սոդայի աղի մոլեկուլներին, այն դիսոցվում է իոնների, նատրիումի դրական կատիոնների և կարբոնատ իոնների բացասական անիոնների։ Սիրելի աշակերտներ, այստեղ մենք առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնելու այն իոններին, որոնք որոշակի սերու հակում ունեն ջրի դիսոցումից գոյացած որևէ իոնի նկատմամբ։ Տվյալ դեպքում կարբոնատ իոնները փոխազդում են ջրի մոլեկուլների հետ և իրենց են միացնում պրոտոններ, արդյունքում կուտակվում են OH իոններ, այսինքն միջավայրում կուտակվում են հիմնային հիդրոքսիլ իոնները։ Երկրորդ փուլում հիդրոկարբոնատ իոնները նույնպես փոխազդում են ջրի մոլեկուլների հետ, առաջացնում կարբոնատ իոններ և OH իոնների կուտակում։ Այսպիսով միջավայրը հիմնային է դառնում երկու այդ ռեակցիաներում կուտակված OH հիդրոքսիլ խմբի իոնների կուտակման արդյունքում։ pH-ը մեծ է 7-ից, միջավայրը հիմնային է և մենք տարբեր ինդիկատորներով, հայտանյութերով կարող ենք այդպիսի միջավայրը իսկապես բացահայտել և ապացուցել, որ այնտեղ մենք ունենք հիմնային հիդրոքսիլ իոններ։ Երրորդ տեսակի աղեր, աղեր, որոնք առաջացել են թույլ հիմքից, ուժեղ թթվից, օրինակ, պղնձի քլորիդ, որը առաջացել է թույլ հիմք պղնձի հիդրոքսիդից, որը նստվածքային հիդրոքսիդ է, և H+ ուժեղ թթվից, աղաթթու, այն դիսոցվում է պղնձի երկարժեք կատիոնների և քլորիդ անիոնների։ Այստեղ թույլ հիմքից առաջացած պղնձի կատիոնը փոխազդում է ջրի մոլեկուլների հետ, առաջանում է պղնձի հիդրոքսո դրական կատիոն և միջավայրում կուտակվում է ջրացնի դրական իոններ։ Հիդրոլիզի երկրորդ փուլում, երկրորդ փուլի ժամանակ առաջացած հիդրոքսո կատիոնները մեկ անգամ ևս ջրի մոլեկուլների հետ փոխազդելով
Առաջացնում են պղնձի երկարժեք պղնձի հիդրոքսիդ, թույլ էլեկտրոլիտ։ Միջավայրում, ինչպես տեսնում ենք, երկու դեպքում էլ անջատվում են H+ իոններ, հետևաբար միջավայրը թթվային է, ջերածնական ցուցիչը փոքր յոթից, եւ տարբեր հայտանյութեր, օրինակ մանուշակագույն լակմուսը, այսաղի ջրային լուծույթում կունենա այնպիսի էֆեկտ, ինչպես թթուներում է։ Այսինքն մանուշակագույն լակմուսը կդառնա վարդագույն։ Չորրորդ օրինակ. Աղեր, որոնք առաջացել են թույլ հիմքից եւ թույլ թթվից։ Այսպիսի աղերի հիդրոլիզի քննարկումը իմաստ ունի միայն այն դեպքում, երբ աղերը լուծելի աղեր են։ Նստվածքային աղերի հիդրոլիզը չի քննարկվում։ Օրինակ ամոնիումի ցիանիդ։ Այն իրենից ներկայացնում է թույլ հիմքից առաջացած ամոնիումի հիդրոքսիդից եւ ցիանական թթվից առաջացած աղ։ Ցիանական թթուն նույնպես թույլ թթու է։ Ցիանական թթու կամ կապտաթթու։ Տվյալ դեպքում, քանի որ այս իոնները երկուսն էլ թույլ հիմքի եւ թույլ թթվից առաջացած կատիոններ եւ անիոններ են, նման դեպքերում, նման պարագայում այսպիսի աղերի հիդրոլիզի ժամանակ մենք ունենում ենք երկու թույլ էլեկտրոլիտներ՝ ամոնիումի հիդրոքսիդ եւ ցիանական թթու։ Մոտավորապես նրանց դիսոցման աստիճանները հավասար լինելու արդյունքում միջավայրը չեզոքին մոտ է։ Ամենաշատը հենց այս տիպի աղերն են հիդրոլիզի ենթարկվում։ Նման դեպքերում իհարկե մի փոքր գերակշռության պարագայում մենք կտեսնենք, թե միջավայրը որ իոնների գերապատվությամբ է հանդես գալիս։ Այդ դեպքում թույլ թթվային կամ թույլ հիմնային միջավայր կարող է ստեղծվել այսպիսի աղերի ջրային լուծույթում։ Հիդրոլիզի պրոցեսները շատ կիրառական են կյանքում, եւ նրա քանակաչափական արտահայտությունը գրելուց հետո մենք կհասկանանք, թե ինչից է կախված հիդրոլիզի աստիճանը։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչ է իրենից ներկայացնում հիդրոլիզի աստիճանը։ Հիդրոլիզի աստիճանը մի մեծություն է, որը ցույց է տալիս տվյալ աղի հիդրոլիզվելու ունակությունը։ Այն իրենից ներկայացնում է հիդրոլիզված նյութի մոլերի թվի հարաբերությունը լուծված մոլերի թվին։ Արտահայտված տոկոսներով։ Հիդրոլիզի աստիճանը, դրսևորելով տվյալ աղի հիդրոլիզվելու ունակությունը, այն կախված է հետևյալ գործոններից։ Առաջին, այն ուղիղ համեմատական է ջերմաստիճանից։ Հիդրոլիզի ռեակցիան ջերմակլանիչ ռեակցիա է։ Դա է պատճառը, որ երբ ջերմաստիճանը բարձրացնում ենք, հիդրոլիզը խորանում է։ Այդ դեպքում կարելի է դատել նաև այսպես. չէ՞ որ հիդրոլիզը չեզոքացման ռեակցիաների հակադարձ ռեակցիան է, իսկ չեզոքացման ռեակցիաների ժամանակ միշտ անջատվում է ջերմություն։ Հետևաբար հիդրոլիզի ռեակցիաները ջերմակլանիչ ռեակցիաներ են։ Հիդրոլիզի աստիճանը հակադարձ համեմատական է լուծույթի մոլային կոնցենտրացիային։ Այսինքն, որքան նոսրացնում ենք աղի ջրային լուծույթը, այնքան հիդրոլիզը խորանում է։ Պատճառը հետևյալն է. Եթե A եւ B նյութեր փոխազդում են իրար հետ, առաջանում են C եւ D նյութեր, եւ սա հիդրոլիզի պրոցես է, եւ մենք այս նյութերից մեկը բնականաբար ջուրն է, եթե մենք ջուրը ավերացնում ենք տվյալ միջավայրում, այսինքն կատարում ենք նոսրացում, բնականաբար ըստ Լեշատելեի սկզբունքի, այսպիսի դարձելի հավասարակշռությունը պետք է տեղաշարժվի դեպի աջ, այսինքն հիդրոլիզը խորանում է։ Այս իմաստով շատ կարևոր է, որ օրգանիզմում կատարվող տարբեր պրոցեսների ընթացքում նյութափոխանակության խախտման դեպքում, երբ միջավայրը փոխվում է, օրինակ ստամոքսի ստամոքսահյութի թթվայնությունը բարձրանում է, բժիշկը կարող է նշանակել դեղորայք, որը իջեցնում է այդ թթվայնությունը։ Այսինքն, սոդայի այն քանակը, որը այդ պահին առաջին օգնող միջոցն է ստամոքսում ցավերի դադարեցման համար, բժիշկը խորհուրդ չի տալիս անընդհատ այն օգտագործել։ Ինչու? Որովհետև խմորի սոդան հիդրոլիզվելով ջրային միջավայրում
Ճիշտ է, այդ ակնթարթին չեզոքացնում է ստամոքսահյութի մեջ առկա H+ իոնների կոնցենտրացիայի մեծացումը, արգելափակում է նրանց շատացումը, որովհետև այստեղ գոյանում է նատրիումի հիդրոքսիդ, որը չեզոքացնում է այդ թթվային մասնիկներին։ Սակայն չէ, որ ինքը նատրիումի հիդրոքսիդը նույնպես քայքայի չհատկություն ունի, եւ ժամանակի ընթացքում անընդհատ այն օգտագործելով կարող է ստամոքսի պատը քայքայման ենթարկել եւ առաջացնել տարբեր բորբոքային պրոցեսներ։ Դա է պատճառը, որ հատուկ ուշադրություն եւ հատուկ դեղորայք է անհրաժեշտ նման բորբոքային պրոցեսները կանխելու եւ բուժելու համար։ Շատ հետաքրքիր են հիդրոլիզի պրոցեսները ուսումնասիրել նաեւ այնպիսի միջավայրերում, ինչպիսիք են արյունը, արցունքը, թուքը, ավիշը եւ բոլոր այն կենսաբանական հեղուկները, այն միջավայրերը, որոնցով պատկերացվում է եւ որոնցով արտահայտվում է մարդու առողջությունը։ Եվ ահա դեղորայքի ճիշտ օգտագործումը առաջին հերթին ուղղորդվում է հենց այդ ուղությամբ։ Ինչ անել, որպեսզի հոմոեստազը պաշտպանել, ներդաշնակություն պաշտպանել եւ միջավայրում երբեք ու երբեք H+ իոնների կոնցենտրացիան չխախտվի նորմայից։ Կան նաև ընդհանրապես հիդրոլիզի ռեակցիաներ։ Ընդհանրապես հիդրոլիզի ռեակցիաները դիտարկելիս մենք կարող ենք ոչ թե ուսումնասիրել աղի հիդրոլիզ, այլ տարբեր օրգանական նյութերը հատկապես կարող են հիդրոլիզվել։ Դրանցից է առաջին հիդրոլիզվում են բազմաշաքարները։ Օրինակ, օսլայի հիդրոլիզի արդյունքում գոյանում է գլյուկոզը։ Ցելյուլոզի հիդրոլիզի արդյունքում գոյանում է նույնպես գլյուկոզը։ Օսլայի դեպքում ալֆա գլյուկոզը, ցելյուլոզի դեպքում բետա գլյուկոզը։ Երկրորդ, ընդհանրապես հիդրոլիզի օրինակ է սպիտակուցների հիդրոլիզը։ Սպիտակուցի մակրամոլեկուլը ջրի միջավայրում մարսողության պրոցեսում վեր է ածվում ամինաթթուների։ Երրորդ, հիդրոլիզի կարող են ենթարկվել էսթերները կամ բարդիեթերը։ Դրանք հոտավետ նյութեր են, որոնք օգտագործում են կոսմետոլոգիայում, հրուշակագործության մեջ։ Եվ բոլոր էսթերային այն նյութերը, որոնք հիդրոլիզվում են ջրային միջավայրում թթվային H+ իոնների առկայությամբ, նույնպես դարձելի պրոցես են եւ արդյունքում առաջանում են այն ելանյութերը, որից ինքն է առաջացած, այսինքն առաջանում են կարբոնաթթուններ եւ սպիրտներ։ Տվյալ դեպքում կացախաթթվի մեթիլ էսթերի հիդրոլիզի արդյունքն է կացախաթթու եւ մեթիլ սպիրտ։ Նման հիդրոլիզի ռեակցիաները հանդիպում են նաև անորգանական քիմիայում։ Օրինակ, ալյումինումի կարբիդի հիդրոլիզից կարելի է ստանալ մեթանգազը։ Ալյումին 4C3 + ջուր։ Ընդհանրական այս հիդրոլիզի ռեակցիաներում գոյանում է տվյալ դեպքում ալյումինումի հիդրոքսիդ և մեթան։ Սա լաբորատորիայում մեթանի ստացման եղանակներից մեկն է։ Իսկ կալցիումի կարբիդի հիդրոլիզի դեպքում առաջանում է ացետիլեն գազը, որը օգտագործում է շինարարության մեջ երակցման պրոցեսի ժամանակ։ Այսպիսով, ամփոփելով հիդրոլիզ թեման, կարելի է մեկընդմիշտ հիշել բոլոր այն միջավայրերը, որոնք ստեղծում են հիդրոլիզի արդյունքում, որոնք դարձելի հավասարակշռական եւ ջերմակալանիչ ռեակցիաներ են, կարելի է ցանկացած պահի կարգավորել կամ ավելացնելով ուրիշ նյութեր, որոնք կարող են ճնշել այդ հիդրոլիզի պրոցեսը, կամ նյութեր, որոնցով կարելի է խթանել այդ պրոցեսը։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք, սիրելի աշակերտներ։ Մենք հետագա մեր գիտության քարուղիներում կխորացնենք մեր գիտելիքները։ Ստեսություն ձեզ։
Ողջույն սիրելի աշակերտներ։ Ձեզ հետ կրկին Մանանն է։ Ինչպես միշտ, ձեզ համար շատ հետաքրքիր դաս ենք պատրաստել։ Իսկ ձեզ համար անհրաժեշտ է վերցել ջուր, սրբիջ և հավես։ Սկսեցինք։ Սկսում ենք վազքերից։ Թեթև վազքեր ենք կատարում, այնուհետև կրունկները հասցնում ենք նստատեղին։ Սնչում ենք շատ հանգի, շատ թեթև։ Եվս մի քանի անգամ։ Հիմա կատարում ենք փոքր կքանիստեր, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Այնուհետև կատարում ենք ցածկեր կողք, ձեռքերը բարձրացնելով վերև, 4, 5, 6, 7, 8, 9 և 10. Շնչում ենք. Արտաշնչում ենք, հիմա կատարելու ենք կքանիստեր 180 աստիճան պտտվելով։ Ցույց տամ կողքից։ Կատարում ենք կքանիստ, թրիչք և 180 աստիճան պտտվում ենք։ 3, 4, 5, 6, 7, 8, 9 և վերջինը 10. Շնչառությունը կարգի ենք բերում և կատարում ենք փոքր քայլերով կողք շարժում։ Ձեռքերը ծալում եք ձեզ մոտ, հիմա կատարում եք նույն կքանիստը մի փոքր ավելի խորը իջնելով և մարմինը կողքից կողք տեղափոխելով։ Եվս 4 անգամ, 3, 2 և 1։ Շարնակում ենք նույն կքանիստը, բայց լրիվ ներքևում ու կատարում ենք լայն քայլ։ Եթե կդժվարնա, կարող եք բարձրանալ մի փոքր վերև։ Որը, եվս 4 անգամ, 4, 3, 2 և 1, ուղվեցինք, թապարեցինք ոտքերը, հաջորդ վարժության համար կատարելու ենք կքանիստ, բայց ձեռքերով հասնելու ենք հատակին, 3 անգամ հասնում ենք հատակին, 4-րդը բարձրանում ենք թաթերի վրա, 1, 2, 3 և բարձրանում ենք ոտնաթաթերին, 1, 2, 3, վերև, 1, 2, 3, կքանիստը ամբողջովին չենք բարձրանում վերև, զսպանակով շարժում ենք կատարում, բարձանում ենք ոտնաթաթերին, կես վարկյան մնում ենք վերևում։ Եվս 4 անգամ, կոնքով ձգվում ենք հետ, 2 և վերջինը, 2, 3 և վերև։ Հաջորդ վարժությունը ուսագոտու համար է և մեջքի մկանների համար, թեքվում ենք առաջ, ձեռքերով ձգվում ենք վերև։ Ծանրություն չենք օգտագործելու, բայց եթե կցանկանաք, կարող եք օգտագործել։ Ձեռքերը աղեղանման շարժումով գալու են ներքև և բարձրանան վերև։ Կատարելու ենք 10-ից 15 անգամ։ 3, 4, ներքև չենք իջեցնում, 5, 6, 7, 8, 9, 10 և 5 անգամ կատարենք։ 1, 2, 3, 4 և 5, մեջքի վարժությունները շարնակենք սրպիչով, ես տվյալ պարագայում կոգտագործեմ ռեզին։ Վերցում ենք սրպիչը, պարգում ենք հատակին փորի վրա։ Ձերքերը պարզում ենք առաջ, պարձրանալու ենք վերև, արմունքներով ձգվելու ենք հետ, ուղելու ենք ձեռքերը ու իջնելու ենք ներքև, կատարելու ենք 10 անգամ, սկսեցինք, 1, 2, վերև բարձրանալուց արտաշունչ, ներքևում շունչ, 4, 5, շատ լավ մեջքի մկանները պետք է զգաք, 6, 7, փորձեք չշտապել, 2 անգամ, վերջինը և վերջ, թուլացնում ենք մեջքի մկանները, շարնակում ենք վարժությունները, պլանկավարժության հերթական տարբերակին ենք անցնում, ոտնաթաթերի վրա հիմնական կանոնները հիշում ենք, արմունկները ուսերի տակ, ոտքերը հատակին կոնքի լայնության բացված, որովայնի մկանները ներս և մարմին ամբողջությամբ ուղիղ, կոնքով ձգվելու ենք կողքից կողք, թեքվում ենք աջ, հետո ձախ,
կատարում ենք 10 անգամ ամեն կողմի համար. 5, 6, 7, 8, 9 եւ 10. Ձգվեցինք վերև։ Երկարացրեցինք մկանները եւ վերջացրեցինք։ Այսօրվա համար պատրաստել էի այսքանը, իսկ հիմա հերթը Արամինն է։ Ողջույն բոլորին, ձեզ հետ էլի ես եմ, Արամը, եւ այսօր մենք կշարունակենք ծառայություններով մարզումը, որի ընթացքում դուք կարող եք փոխարինել շատ թեթև կանտերներով կամ շշերով ջրով։ Վարժությունը, որը առաջինը մենք կանենք, դա ուսագոտու համար նախատեսված շարժումն է, ծառայությունները բարձրացնում ենք վերև, արմունկները 90 աստիճանով ֆիքսած եւ բարձրացնում ենք ծառայությունը վեր, գլխավերևում։ Կատարում ենք 10-12 անգամ ուսերի մկանների շնորհիվ։ 4, 5, մի փոքր վերևում մոտեցնում ենք իրար ձեռքերը, որպեսզի մկանները ավելի ճիշտ ձևով աշխատեն։ Շատ ներքև չենք իջեցնում, բարձրացնում գլխավերև։ Եվ վերջինը, թուլացնում ենք ուսերի մկանները, ձգվում եւ կատարում երկրորդ մոտեցումը։ 1. Ամեն անգամ հրելուց վերև փորձում ենք արտաշունչ կատարել եւ ձգել ուսերի մկանները։ Մեջքը մաքսիմալ ուղիղ, ոտքերը մի փոքր ծալած սպանակի նման ու միջավերջ հերում ենք ծառայությունը վերև։ Կատարում 10-12 անգամ։ Եվ վերջ։ Հաջորդ վարժությունը կկատարենք ծնկների դիրքից, մեզ պետք կգա մեկ հատ ծանրություն, մի ձեռքը ուսագոտու տակ հենված վրան, փորձում ենք ձեռքը պտտելով մոտեցնել որովայնին։ Ներքևում նույնպես պտտում ենք ծանրությունը ներքև ու իջեցնում։ Կատարենք ամեն կողմ 12 անգամ։ Գնացինք 4. Արմունկը պահում ենք մաքսիմալ մոտիկ մեր մարմնին, որպեսզի ձգվեն մեջքի եւ ձեռքերի մկանները։ Շատ դանդաղ կերպով ձգում ենք մկանները առանց կտրուկ շարժումների, կատարում ևս 2 անգամ։ Մյուս ձեռքով օգնում ենք, որպեսզի ստատիկ ձևով պահենք մարմինը ուղիղ։ Թեքեցինք, ձեռքը փոխում ենք եւ կատարում 10-12 անգամ մյուս ձեռքով։ 3, 4, շնչառությունը ազատ, մարմինը ուղիղ։ 5, 6, արմունկը մարմնին մոտ, 7, 8, 9, կենտրոնացությունը շնչառությանը եւ մկանային աշխատանքին։ Եվ վեր, թուլացրեցինք ձեռքերը, մեջքի լայնակի մկանները ամբողջությամբ աշխատեցին եւ կատարենք հաջորդը միանգամից, քանի որ մի ձեռքը անելու ժամանակ մյուսը համեմատաբար հանգիստ է։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, թեքում ենք մաքսիմալ ուղիղ, մաքսիմալ վերև, ոչ թե ուղակի բարձրացնում, այլ թեքելով դեպի ներս, որպեսզի ձգվեն մկանները եւ երկարեն։ Փոխեցինք ձեռքը, մյուս ձեռքը եկավ ուսագոտու տակ եւ շարունակում ենք կատարել։ 2, 3, 4, 5, 6, 7, որովայնի մկանները եւ մեջքը սեղմված, ձեռքը վերև, ներքև ևս 2 անգամ, 1, 2, անցում կատարենք կրծքավանդակի վարժություններին, որը շատ ճիշտ է համատեղելի, եւ մեջքի վարժություններից հետո, որպեսզի որովայնի մկանները մեր մոտ նույնպես լարված լինեն, ոտքերը կտրում բարձրացնում ենք վերև, ձեռքերը 90 աստիճան անկյան տակ եւ բարձրացնում ենք վերև։ Հրելու ժամանակ փորձում ենք կատարել արտաշունչ եւ ձեռքերը մոտեցնել մեկը մյուսին։ Եթե շատ դժվարանանք, ոտքերը կարող եք իջեցնել։ Ձեռքերը հավասարաչափ են բարձրանում եւ մոտենում մեկը մյուսին։ Կատարենք ևս 3-4 անգամ միասին առանց շտապել
երկու, երկ։ Վարժությունները շատ բարդ չեն, ուղղակի մենք կատարում ենք երկու մոտեցում, որպեսզի ավելի լավ կարողանանք ամրապնդել և զգալ ձեր մկանները։ Երկար հանգիստներ մեզ պետք չեն։ Շնչառությունը կարգավորում ենք, երկու շունչ և գնացինք, 12 անգամ, 1, ուտքերը վերևում, 2, Փորձում ենք տրամադրված լինել շնչառությանը և չմտածել ոչ մի ավելորդ շարժման վրա, որպեսզի մեզ չխանգարի կատարել մեր վարժությունը։ Կատարում ենք հանգիստ կերպով, թիակները ետևում մոտեցնելով իրար և վերևում սեղմելով զգալ կրծքավանդակի ու ձեռքերի մկանները։ Եթե դժվարություն են առաջանում, ոտքերը ուղղակի իջեցնում ենք, որպեսզի ավելի հանգիստ լինեն։ Եվս 2 անգամ, 1, 2 և վերջ։ Կանգնեցինք, թուլացրեցինք, ձգվեցինք, կրծքավանդակի և ուսերի մկանները բացում ենք, ձգում ենք այս կապանները, թուլացնում ձեռքերը և կատարում հաջորդ վարժությունը ձեռքի եռագլուխ մկանների համար, մի փոքր ոտքերը զսպանակած դիրքում, արմունկահոդը մեր մոտ ուղակի ձգում և փակում ենք վերև։ Ձեռքը բարձրանում է վերև, միջև ուսի ուղությամբ։ Շատ վերև կտրել բարձրացնել պետք չի, արմունկը պահում ենք ֆիքսած դիրքում, միայն արմունկահոդն է մեր մոտ ձգվում։ Կատարենք 12-ից 15 անգամ, անպայման թեքելով ծանրությունները։ Շատ մեծ ծանրություն պետք չի ձեզ, մկանները տոնուսի մեջ պահելու համար բավական է 1-2 կիլոգրամանոց որևիցե ցանկացած ծանրություն։ Եվ վերջ, 15 անգամ կատարելուց հետո թուլացնենք մի փոքր ձեռքերը, որպեսզի լարվածությունից դուրս գան, մի փոքր հանգստանանք, կատարենք վերջին մոտեցումը և այսօրվա համար բավական է։ 1, 2, 3, 4, աշխատում ենք, որպեսի ուսագոտին մեր մոտ լինի մաքսիմալ ուղիղ, ոչ թե բերի մեզ առաջ, ծանրությունները պահում ենք առջևում, արտաշնչով ձգում վերև, եվս 3 անգամ, 1, 2, վերջ։ Շնորհակալություն բոլորի, տվյալ կոմպլեքսը կարող է կատարել օրվա ընթացքում 1-2 անգամ, մարզվեք մեզ հետ և եղեք առողջ։